Արձագանք։ Երկրորդ հարցը հետազոտություններին էր վերաբերում, պարոն Սանուսյան, բայց այնուամենայնիվ առաջի հարցի պատասխանը ես ակնկալում էի պատերազմի ժամանակ տարածքային կառավարման նախարարության խնդիրների կատարումը բանակի համար վնագծեր կառուցելու մեկ, եւ երկրորդը ինչու ենք մենք այսօր ուշանում։ Ադրբեջանցին ավելի շուտ է մեր սահմանները բարձրանում, բայց մենք չէ որ ունենք շինարարական, ինժեներական մեծ ներուժ մեր պետության մեջ, որը որ կարող ենք մենք ընդգրկել։ Եվ այդ հարցի շրջանակներում էլ ամսի 18-ին ես եղել եմ տեղ Կորնիձոր եւ միջև սահման այդ ճանապարհով անցել եմ, այդ ճանապարհը կարելի ասել, որ ասֆալտը մեկ շերտով է կառուցված, ինչ քաղաքական պայմանավորվածությունների շրջանակներում է ճանապարհի, ասենք, ժամկետները նշանակված, եւ քաղաքացիները հետաքրքրում են, եւ վերջո խոսք էր գնում ապրիլի 1-ին պետք է ավարտվել, բայց այդ ճանապարհը իր ենթակառույցներով, իր սյուներով, արգելապատնեշներով, գծանշումներով եւ այլ ատրիբուտներով մինչեւ հիմա պատրաստ չի։ Շնորհակալություն։ Հետազոտությունների մասով մենք անում ենք հետազոտություններ մարզ առ մարզ, նաեւ վերջերս նախորդ օրը վարչապետն էլ հնչեցրեց յուրաքանչյուր մարզերում արված ներդրումների մասով, մենք հիմա բոլոր մարզերով առանձնացրել ենք, թե 18-ից 22 թվականին որ ուղղությամբ ինչ աշխատանքներ են արվել, ինչ հատկացումներ, եւ այդ թվերը որոշակի մեզ եզրահանգումների են բերում։ Մենք ինչ ենք անում, որ մարզերում բյուջեները քիչ է եւ հաճախ սուբվենցիոն ծրագրերով չեն կարողանում շատ գործանել, մենք պետական ուղիղ ծրագրերով անում ենք, փորձում ենք այդ համաչափությունը կարգավորել։ Ինչ վերաբերում է Կորնիձորի ճանապարհին, գիտեք, որ կար որոշակի պայմանավորվածություն, որ ապրիլի 1-ից երթևեկություն տեղափոխել այս նոր ճանապարհով, մենք այդ գրաֆիկով գնացել ենք հետևյալ կերպ. ճանապարհը երթևեկելի դարձնել ապրիլի 1-ի դրությամբ, ինչը կարողացանք իրականացնել մեր շինարարների միջոցով, բայց ոչ ամբողջովին պատրաստ, ճանապարհը պատրաստ կլինի մայիսի վերջին, երաշերտ ասֆալտ է նախատեսված, դուք ճիշտ եք նշում, այնտեղ դեռ հենապատերի, ջրահեռացման համակարգերի եւ մի շատ այլ շարք այլ անելիքներ կա, որոնք կարծում եմ մինչեւ մայիսի վերջ կավարտենք ճանապարհը։